ստացվում է ջարը հարությունը մեղավորներում որ հավատացել է նրան ինչ իրեն զեկուցել է տեսեք ես որ ասեմ զեկուցել է տարբեր կետեր կա պետք է հարցը երևի մանրամասնեք եթե խոսքը գնում է նրա մասին որ զրահատեխնիկայի խափանումներ ա եղել սրա մասին եք ասում այստեղ ես գտնում եմ որ մեղավոր չի որտեղ ինքը պարտականություն չի ունեցել այդ զրահատեխնիկայի այսպես սպիտանելիությունը լրացուցիչ ստուգման ենթարկվում եղել է այդ պահին զեկույցներ հաստատվելված երևելա որ երևացել է որ 99% մարդունակ վիճակա համապատասխան զորամասերը որոնք մցվում են հակարձակման գործողության մեջ եւ այդ հաստատվելի շրջանակներում կասկածի տեղի չի եղել բայց այն օղակները որոնք անմիջական պատասխանատու են եթե տենց քնթիր կան թող բարձրաձայնին ներկայացնեն եթե սրա մասն եք խոսում եթե խոսում եք հետախուզական տվյալների մասին որի համաձայն հակառակորդը այդ հատվածում չի ունեցել բավարար ուժ այս տվյալները սխալ չեն եղել իրականում մեր գործողությունները ցույց է տալի որ այդ հատվածում հակառակորդը թույլ է եղել եւ չի սпасել հարցակման եւ դրա համար է կարողացել են հաջողություններ արձանագրել հաջողություն այն հաջողությունը որ նա ամփոփություն աստվածը շատ մեղմ է շատ մեղմ է աստված ամփոփություն ստանդ դրանից երկրորդը ինչ են մորանում առաջին մասը ո՞նց է եղել որ պաշտպանական գիծը նա ճեղքել է այդ մասը մտածա ուրիշ կողմ է մնում մեղադրանքից ո՞նց է ստացվում որ այդ պաշտպանական գիծը ճեղքվել է հասկացած եք այսինքն դա խոսում է մի շատ բացողումների մասին։ Դուք խոսում եք նրա մասին, որ ի սկզբանե, քանի որ հակառակորդը կարողացել է ճեղքել եւ առաջ գալ, ուրեմն մեղմը ասած ամփոփություն, ուրեմն դուք արդեն դատավճիռը տվեցիք, դուք մեղավոր տեսակ, տեսեք, պաշտպանական գծեր այդ ասել դուրս է մնում։ Տեսեք, մեր Շնորհակալություն հարցի համար։ Ես կարծում եմ այստեղ մեր նաեւ ազգային խնդիրներից մեկն է, որ մենք սիրում ենք գտնել մեղավորին, սիրում ենք գտնել բաստողուն, թե եկեք ես ձեզ լսեցի, հերթով չէ, նայեք։ Հարցադրումը տվեցիք, թողեք ավարտը։ Հարցակվող կողմից այսօրվա մեղադրանքի շրջանակներում այդ հարցը ընդհանրապես չի քննարկվում։ Այսինքն դրա մասին մեր այսօրվա ասուլիսից դուրս հարցադրում եք տալիս, թե ինչու է հակառակորդը կարողացել որոշ կետերում ճեղքել, առաջ գնալ եւ հարցակվել։ Հիմա հակառակորդի ուժերն են գերբնական հզոր եղել, անհամաչափ եղել այդ պաշտպանողական գծում եղած մեր ուժերին, թե մեր այդ պաշտպանողական գծում եղած որոշ, այսպես ասած, օղակներ պատշաճ չեն կազմակերպել։ Այսօր ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, որտեղ այդ հարցը մեր այսօրվա ասուլիսից դուրս է եւ ես դա չեմ ուսումնասիրել։ Բայց ամեն դեպքում այդ ձեր մոտեցումը հարցադրումը արդեն ցույց է տալի, որ մեր հասարակությունը սիրում է գտնել մեղավորի։ Մենք այն մեր ամենա փայլուն անձանց, որոնք իրենց կյանքը, առողջությունը նվիրել են, որպեսզի մենք կարողանանք ունենալ հզոր բանակ տարիներ շարունակ, մենք փորձում ենք գտնել մի հատ կետ եւ այդ կետի վրա կառուցել ինչ-որ հակակրանք, հակասական, այսպես չի կարելի, սա ճիշտ մոտեցում չի, իմ կարծիքն է, ամենայն հարգանքով, սա հասարակությունից է բխում, դուք ընդհանրապես հասարակական որոշակի խավի դժգոհությունն եք ներկայացնում, ես հասկանում եմ ձեզ, բայց մեր սա ընդհանուր դժբախտությունն է դառնում, երբ որ մենք ազգովի սկսում ենք այսպես վերջում մի պահ բոլորս հերոսացնում ենք, հետո մեկ էլ ասում ենք ոնց պարտվեցիք, ուրեմն բոլորդ թույլ եք, բոլորդ անպիտան եք եւ այն այդպես չի։ Հենց այս հարցադրումները իրար հակասում են։ Եթե իրականում մեկը 5-ին առավելություն ա ելել, ինչպես պետք է պահի։ Ոնց կարող է պահի։ Ռազմական այդ ինչ հնարքներով պետք է պահի։ Բայց հարցադրումը քիչ եք տալիս։ Բայց ելի եմ ասում, սա դուրս է։ Ես եկեք այսպես անենք, էլի կետեր կան, որ մեղադրանքում նշված է, ես ուզում եմ դրանց էլ անդրադառնամ։ Ուղղակի հարցադրումներ սենց միջանկյալ սկսեցին, բայց չթողենք էլի որևէ բան։